Çok. Çay. Çok. Yalan aga. Ama. Çay. Çay. Şok. Ama. Emiyorsun. Sur. Sana. Adım efendim. Ha. Hast. Barak. Եվ որ ինչ որ թուղթ են տալիս որպես բակայական, եմ որ ասում են չէ, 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 եմ որ ասում են գնացեք, ասենք չգիտեմ ժեկից բերեք ինչ, չէ։ Այլ ժամացը դեր էլի։ Տեղական թուղթ։ Հա, դրա ուրիշ տեսակն է։ Անցանք։ Որ ինքը հենց անձրևակալի աճում է։ Սունգ։ Ահա, իսկ էտի ու կաթած ու կա հակառակաթացի։ Չոր։ Չոր, ահա, էտի սարքի բայդի, ինչ ինչ սունգ։ Չորախում։ Չէ, առանձին բառեր են երկու այդ։ Չորացած։ Երբ որ երեխան, չէ, էլի հիշի։ Երբ որ երեխան իրանց երեխան չի մանկատնիցին չեն անում։ Մանկատնիցին։ Եվ մեկ էլ երեխան միություն կա։ Բառը բեզ ոչինչ։ Միություն կա մեծ Jade-ը որ կինոն է։ Չէ, չէ, որ երկրում է։ Զանգան առաջ է։ Ահա։ Այնի պարտավորագիր, նա։ Վայ։ Հայերեն ինչի գդկում։ Լաշանում։ Ինչի գդկում։ Ուրիշ ձեւ ասած, ինքը ի՞նչ է։ Երազանքների։ Չէ։ Ընկեր ունի։ Վայ, մեկ չէ։ Ես ու դու։ Ինչ չէ։ Անտեսարան։ Բրուսա դեկո։ Հա, ես բառից գիտեի։ Սեր, ինչի կապ չէ, չափից է, կաթի հետ կապ չունի, просто չի գիտեմ որ։ Զգացում որպես։ Սպիտակ, այդ սերն է, հիշի՞։ Սերուցք։ Ոս։ Բեզը։ Սմետան։ Հա, բայց ինքս լիքն է։ Սերուցք։ Բայց նա հա։ Մաթ։ Երեք օրա խնջույք։ Երեք։ Հա։ Էսի просто տերը, բայց ինչի տերը։ Գովնացու ծառի։ Չէ։ Ինչի տերը։ Վարդի գիտեմ զգացողություն ինչ որ ժամանակ։ Վաղ։ Չէ, ուրախություն, սեր։ Շոկի։ Ձրի մեջ արինում գերեթանի։ Ձուկ, ձուկ։ Ճիշտ է։ Ես ես աշխատանքի մեջ ինչա ինքը։ Բախնագեր։ Ճիշտ է։ Ասա, ես չեմ իմանում։ Աղջիկներ ինչ են անում։ Շատ ախոս։ Այն շատ ախոս է։ Անգիր են արել։ Ինչ ասեմ, որ անգիր եք արել։ Չէ, չէ, ես բառը չեմ ասում։ Ծաղկի։ Այդ չէ, չեք անդրեք, էսի ուրիշ բան։ Ծիր։ Չէ, չէ, չէ։ Տերե։ Ծնվում է։ Ծիր։ Տարեդան։ Հետո։ Թիվը։ Տարեթիվ։ 2015։ Տարե, դրանց ընտանը թե։ Իսկ նույնքեզ ընկեն։ Բայց մասը նորմալ ասում եմ ասում։ Անապատ։ Ավտո են քշում, որտեղ են քշում։ Այս էն ինչ չի բացի, չի բացի։ Ինչ։ Ավտոն։ Չէ, անապատ։ Անապատում Սահարա։ Ամենաշատը։ Հա, բաները դականը բանում անդեղ անցնում։ Պասպարտու արագացուր, պասպարտու։ Այո, հավիտարի։ Որալեն ասա։ Խոլոդի մեջ ջուրը։ Սա ասա։ Այս նույնքան էսին դոֆը։ Էսին ինգելա։ Գազելի։ Պատուշկա։ Գազելի։ Դու ժողովուրդ ես, բարով։ Ինին այդ։ Ինձ ո՞նց է բացատրում, ես բարով ինձ է բացատրեցի, ինքը ինձ է։ Հա։ Գողի չանում, գողանում, գողություն։ Այդ չա աշվեցինք գող բարով դարձել։ Հա գողոքի չա լա։ Ուրիշի գույքին Իրանը ժամերին հապորինի։ Է ո՞նց է դիմա։ Բալբաս։ Մարտոչիկ։ Կապիկ։ Ինտերնետից մտածեցի չեմ անում։ Աշակ են խաչակ։ Խաչակ ասում եմ։ Մնացածը չեմ կարա բացատրեմ։ Թազը քաշի։ Թազը քաշի։ Չի կարա։ Եթե 7 բացատրում ես, որ վիլապը չասե, աղմուկը չասեցի։ Այս էլ ինքերը։ Ծով, լիճ։ Կալոս։ Ծով, ծով, չնաց։ Մենք հիմա նստած ենք, ոտներով նստած ենք վեր։ Տիրան, բազմուց խանի։ Գորգ։ Հենց խանի է։ Նստում է իր այդ փետի վրա ու խռնում։ Բաբը եկա։ Փետը։ Սատանա։ Կախարդ։ Կրակից։ Կայ։ Մենք ունենք բոլորս մեր ամոթքի։ Մեջ մարմին, ձեր մարմին։ Մարմին։ Մարմնի մաս։ Ահա։ Դա բաց։ Էսի չգիտեմ։
որ գնում ենք զբոսայգի, չէ, մենք ելույթանում ժյուրիները, գնահատել, մրցել, դատել, սանդղած, չէ, ժյուրիները Դե, ունես վազք են յուսը դե կարված գնաց երբ որ մարդը այդ ձևով դավեսի միրոպե երբ որ մարդը մարդուն բանտեղ չի դնում արհամարել չէ յուսը արհամարել անտեսել անարմատ օգտագործի ան երբ որ կոմար մեկ այն անարգել ան մեր մայրերը մեր համար ինչ են անում, որ մենք եթում ենք ասենք տնից, մտածում ենք, որ սանը որ գալիս է, մենք ինչ ենք անում։ Հասանք ես վրան, դեսի երևի ասեմ։ Չեմ կարա բացատրել։ Անբացատրելի։ Չէ, չէ, բանա, ես ասեմ, գնակը, որ հա աշխատում է։ Համարսար, հա? Դպրատում։ Դպրատում ուսումնական կենտրոն չի ճախ որ մուտք։ Բախում է երեխայից։ Մայա, ծնող։ Չէ։ Դայա։ Դայա։ Երեք ուժեմ ասում ոնց ոնց է։ Ինչ որ մի բանով որ մարդը իրան կորցնում է։ Ծնորվել։ Չէ։ Խառնվել իրան։ Խմիչքի միջոցով կարա։ Արբենալ։ Ինչ անում։ Նաշվացը կսվի։ Աջոցը։ Արբում։ Դա։ Խմում։ Մետաղը որ լու։ Ձուլեն։ Չէ, որ լու։ Ծեծեն։ Չէ։ Բաթոսի։ Լավ։ Մետաղը ժամանակի ընթացքում։ Ժամոտը, կորոզը։ Դա։ Ստոպ, աշվիճի։ Բայ ասում Հատեսվող ասա բան, մարդը չի գիտի առաջատում։ Ոնա աշուշքի անձ մարդուզ ես։ Ասա։ Եվ որ ինչ-որ մի բանից սենց սենակնում հոգրի մեզ։ Ձանձանան։ Ամսին մեզ էդ մարդում կեզ վատություն անում։ Դավաճան։ Չէ, միաստափել։ Միաստափել։ Վարմնի հատվածը գլխի վրա է գտնվում։
Ճակատ, աչքի, վերամաչ, ծնոց, ավելի մեծա։ Այս սա մտնեն դենք ապրես։ Ու ասեք։ Թե ու ասեք։ Այդին դրանով շրջապատում է։ Ցանկապատում։ Անձրևի մի հատիկ կաթի ապրեք։ Թուրքեցակին հանեց ով անում։ Սասուցի դա ապրես։ Давай, ես մարդը, բանա։ Հաջորդը որ լաչար։ Բարի։ Բարի, իրա ինքը շատ բարեսի, բարե հոգի, բարեացակամ։ Ավելի, ավելի։ Գիտեմ, բարեսի, գիտեմ, բարե հոգի։ Մի քիչ գուտ։ Գտածի։ Չէ, բարե։ Գիտեմ։ Գործ։ Բարե հոգի, բարե գործ։ Ձենից ինքը ասացի, ասացի, չկար բար։ Դեպի շուտ ասացի, բարե։ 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 Չէ, ինքը բանի մեջ համար մտնում է։ Չէ, փորձա։ Ես բանի մեջ։ Ինքը բանի մեջ համար։ Բանը քիչ չէ։ Բանի։ Բանը ասա դուք ունեցող։ Բանի դուք ունեցող, հավո։ Եթե ինչն ենք վառում, որ լույս չդնում։ Մո, մո։ Երբ որ ասենք ծառեր կան, այդ ի՞նչ է կոչվում ծառը։ Այգին։ Ահա, դրա պաշտպանը։ Այգեպան։ Ահա։ Ուրեմն միջազգային ի՞նչ են կոչվում նաև։ Ճիշտ է։ Ձայների արածություն։ Ամեն ճիշտ է։ Երբ որ մարդուն
տեսնում ես, բայց չես պլանավորել ու դիտեն այդ։ Այդ բառն ո՞նց են ասում։ Պատահականը։ Պատահականը ուրիշ է։ Պատահականը ուրիշ է մի քիչ։ Պատահական բառը, այսինքն բառը մի քիչ։ Պատահա։ Պատահաբար։ Այո։ Ահա դորի։ Անցի դա։ Աշխարհի ամենախելացի մարդը ուղղը 6% աշխատում է ֆիզիկոսը։ Չէ, ֆիզիկոսը, Էյնշտայնը։ 55-ը։ Երկրորդ օրակ հասնում ես, ցուն գահելուն։ Չէ։ Երկրորդ բոմբը վառում ես, ինչ է գործողությունը ո՞նց է կոչվում։ Որ տարակաստ։ Ինչո՞ւ մի բան որ տրակաստը բացվում է։ Բայցեսն է, ապրես։ Բայցես մարդը ասում է, ինչ ես նրան։ Ժամանակ։ Ժամանակ։ Ամենը պիտի 7 վերջացնես։ Օրոյսի։ Balkon, Patushka, Miusa, Mijansk, Urisa Vasa. Nakuf? Chhe balkon. Osmabalkon. Making, chigitam, ses bartsratsnel inchvor making. Metsane. Es meke chigitam vonk vasatrem. Heto. Hanke shot ktsuya. Biba? Chhe, ahavor ktsu. Chili. Եվ բայց մետա տալու։ Եվ որ գործակ ես անում, քեզ այդտեղ ինչ ամնում, օգուտ, ապրես, ուսումնասիր, ինքը գիտություն է, ուսումնասիրում է, ասենք հայ գրականությունը ո՞նց է, այդ մասնակետը ինչ են ասում։ Գրականագիտ։ Մյուսը։ Շատ։ Հայոց լեզուն, հայոց լեզուն մասնակետին։ Հայոց լեզվաբան։ Մյուսը։ Բայց։ Լավ։ Զանգես մի հաճո։ Աֆենիստի հակառակը։ Խորանիտ։ Չէ։ Հավի։ Չէ, որ ինքը ճիշտ է անում։ Արդար։ Էնյուսը։ Խելացի խանը։ Չէ, ինքը չի խախում, ինքը ինչ վերևա կամազը չէ մնի, էլի հավա։ Փոցայի։ Մարտոց անձ փոթա։ Ոշմանց։ Լավ է, ինչ է կանոն։ Շորը լավաց հետո ինչ է կանոն։ Խորամանկ էր մեկը։ Արդյոք։ Էդ մեկը խորամանկն էր։ Չէ։ Ինքը չի ստում։ Բայց նա մարտա։ Մյուսը, ո՞նց է։